Ես իրա ստրուկն եմ եղել ու հիմա էլ բլոկադայի մեջ հայանքները ամեն օր գժական նոպաներով, կապտուկներով մի շափատ պարկել են։ Գիտեմ էդ ինչ հեքիաթներա պատմում։ Ինքը հենց գնդակի պես տշել ենք։ Պատճառը ո՞րն է։ Ինչու՞ իրա դավաճանության համար։ Հա։ Ասում եմ 32 տարեկան տղայ անձի առաջարկել։ Էլ շտաբողություն, էլ միլիցիա, ես ինչ եք պատահում։ Իրա մեր կոչեցալով մերից դու բրտվես դու իմենեն մերելա։ Գետին մտնես, գիշ, գժական գործերը տստել, ասեցի անանո։ Ամուսնուս բլոկադան դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։